Հեն Լևոնիկը իրան լավ չի պահե։ Այսօր եկա քրնցս անում, ասում ա, ինչ ես սպարկած։ Հերթը պահեր։ Ա, հեսա կանչեմ երկու դաստիարակչական ֆրազաներ ասեմ, խելքը գլուխը հավաքի։ Վաշտի հերթապահ մուտքի մոտ։ Այս ինչ թարսություններ։ Կարծոքի վաշակ մաշակները հավաքի։ Լսում եմ։ Ֆուտբոլի մրցումների ժամանակ ինձ էին տվել, պարոն Կապ։ Գինոսյանը հարցրեց, թե էս ումն ա, Լևոնն է վիզ եկալ ա, ասես թե իրանն ա։ Լևոն, ուզում եմ իմանաս, որ դու սրանց հետո ոչ մի պրոբլեմ չես ունենալու։ Ես հիմա էլ չունեմ։ Այսօրվա այդ քո քայլը իմ կողմից շատ հարգվեց։ Ու вообще, ես քո հանդեպ արդեն ուրիշ ձև կլինեմ։ Ես հարգում եմ այն տղեքին, ովքեր որ հասնում են։ Արի այսօրվա մեր մեջ եղածը մոռանանք։ Մարդու հետ պիտի շփվես, որ իրան ճանաչես։ Համ էլ դու կարա էր Գինոսյանին ասել, որ դու չգիտես այդ շորտիկը ումն ա։ Կարա էր վիզ չվեկալեիր, բայց դու ուժեղ տղու քայլ արեցիր, որը նորից եմ ասում, իմ կողմից շատ հարգվեց։ Ու вообще, սրանց հետո ով քո հետ պրոբլեմ ունեցավ, թող իմանա իմ հետ պրոբլեմ ունի։